Տիկին Մելոյան, թեև գործընթացը դժվար է անվանել իրավական, այդուհանդերձ կխնդրեմ մեկնաբանություններ մասնագիտորեն, ինչ սպասել դատարանից։ Դուք իրավացիորեն արդեն նշեցիք, հա, ես դժվարանում եմ այս պահի դրությամբ, այս ողջ գործընթացին, արդեն երեկորյա ժամկետում իրավական հարթության մեջ տեղափոխվել, որովհետև այնպիսի հերթական բարոյական գծերն են հատվում, կարմիր գծեր են հատվում, որ սա առնվազն, հա, մեղմ ասած նորմալ չի, որ մենք այստեղ գտնվում ենք հերոսածին տիկնոջ անազատության հարցով, այն էլ այն պարագայում, որ կրկին, հա, տեսանյութերն առկա, այդ առևանգման հանցակազմը հստակ ակնհայտորեն, հա, առնվազն հիմնարար չի, մյուս տեսանկյունից արդեն խնդրահարույց է հենց առաջի օրվան Ստիկին Գայանեի նկատմամբ անազատության մեջ գտնվելու վիճակը և կալանքի տանելու այս ողջ պրոցեսը, որովհետև բուն է առնվազն, հա, ինչքան էլ հասկանում ենք, ինչքան էլ ճնշում է գործադրվում, ինչքան է իրավական նորմեր են խախտվում, բուն է հաշվի առնելով տիկնոջ կարգավիճակը, հա, տեղից այս մարդկանց չվերականգնվող վերքերը կարելի էր, հա, հաստատ Տիկին Գայանեն որևէ կերպով չէր խուսափելու պատասխանատվությունից, եթե այդպիսին իր նկատմամբ կիրառվելու էր, ազատության վիճակում գործընթացները վարվեին, ակնհայտ է, որ պաճիչ նկատառումներով են առաջին հերթին, հա, համաչափության սկզբունքը ոտնահարելով և շրջանցելով, առաջին հերթին այս իրավիճակը, որ մարդուն առաջին պահից ազատազրկեցին, պաճիչ նկատառում ուներ ծնողների նկատմամբ, հնարավոր է նաև համընդհանուր, հա, նախադեպ ստեղծելու միտումով։ Ամեն դեպքում ես ընդգծում եմ ու կրկնում եմ, որ փաստաբաններն արդեն ավելի մանրամասն ներկայացրել են գործի վերաբերյալ իրավական դիրքորոշումը, ինչին ես հպանցիկ անդրադարձա, իրավիճակը մեղմ ասած նորմալ չէ։ Տիկին Մելոյան, դուք նշում եք, որ կարելի էր անազատության մեջ պահել, փախուստի չէր դիմելու, այդուհանդերձ նման մտահոգություններ ունեցել է մեղադրող կողմը, նշել են, որ ձերբակալման հիմքերից մեկը օրինակ այն է, որ Տիկին Գայանեն հնարավոր է փախուստի դիմի, մյուսն էլ թե հնարավոր է նորից առևանգման փորձ կատարի Աշոտ Փաշինյանի վրա։ Նախ տեսանյութից ակնհայտ էր, որ որևէ մեկը Աշոտ Փաշինյանին առևանգման փորձ չի կատարել, այդ մարդը իր ցանկամ արտահայտությամբ է նստել մեքենան, երկրորդիվ վարչապետի զավակը ազատորեն քաղաքում շրջում է, եթե այս մարդիկ միտում ունենային որևէ վնաս պատճառային, մենք արդեն բավական ժամանակահատված է, հա, պատերազմից հետո անցել, ինչ որ դրվագների առնվազն ականատես կլինենք, դա արդեն կանխատեսում է եւ նախահիմքը ունենք, որ բնավ այս մարդիկ երեխաներին պաշտոնյայի վնասելու միտում չեն ունեցել, ուղղակի նաեւ պետք է հենց իրավական առումով թեկուզ գործը ուսումնասիրելիս այս սկավոր ծնողների հուզական ֆոնը պետք է հաշվի առնել, որ մարդիկ առանձնահատուկ հուզականությամբ են օժտված, եւ եթե իրենք մի միջավայրում են գտնվում ու որդին մոտեցել անցել է, հա, երկխոսություն է բռնկվել եւ այլն, կադրերից է ակնհայտ երևում է, որ որևէ մեկը ֆիզիկական ուժի գործադրմամբ նրան մեքենա չի նստեցնում, իսկ ֆիզիկայի կանոններից ելնելով էլ դժվար, հա, չափած տարիքի բանակում ծառայած տղային կինը ավելի փոքրամարմին հնարավորություն ունենար այն էլ մեքենայի ընթացքում գտնվող մեքենայի մեջ ֆիզիկական վնաս պատճառել։ Սա այն փաստական հիմքերն են, որը զուտ ինտերնետային համացանցային հասանելիությունից դրանից ես կարող եմ այս հետևությունները անել, ու նաև ինչպես ընդգծեցի, հա, եթե մեկնաբանում ենք առևանգման հանցակազմը, այդ հանցակազմի տարերի ներքո կարանք ես հետևություններ անենք, այնուամենայնիվ կրկին վերասարկվելով այս ամեն ինչից, ես չեմ ուզում հանդես գալ որպես իրավաբան, ես ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդես գալով նշել, որ այս ամենը կատարվելիքը մեղմ ասած բարոյական սահմաններից դուրս է։ Շնորհակալություն։